Գաղափարական հիմքը այս հայտարարագրման սահմանադրությամբ ամրագրված քաղաքացու կողմից հարկային պարտավորությունների կատարումն է։ Ուրիշ որևէ գաղափարական հենք, հիմնարար հենք չի կարող ունենալ սա։ Մնացածը բանցիկներն են կողքից։ Հակակոռուպցիոն, սոցիալական, մշակութային, տնտեսական, դրանք կողքից եկող հավելյալ հնարավորություններն են, բայց հիմքը, հիմքերի հիմքը հարկային պարտավորություններն է, եւ սա կարեւոր է, որ ճիշտը փոխանցվի հասարակությանը։ Ես չեմ ասում վատ բան է, ոչ, Հայաստանի քաղաքացիները եւ բոլոր սուբյեկտները պարտավոր են վճարել հարկեր։ Այդ հարկերը պիտի հիմնվեն հորիզոնական եւ ուղղահայաց հարկման արդարացության սկզբունքի վրա, այդ հարկերը պետք է հիմնվեն հաշվետվողականության եւ թափանցիկության սկզբունքի հիման վրա, բայց հարցը այլ տեղ է։ Հարցը այն է, որ որքանով է համակարգը, որը դրվում է, որքանով է ճշմարիտ ձևով հավասար վերաբերում բոլորին։ Դուք ասում եք հակակոռուպցիոն, բայց միայն եկամուտների հայտարարագիր եք դնում։ Բայց ծախսեր է։